Երևանում տեղի ունեցավ Արցախի վտանգված ժառանգությունը մարտահրավերների հանգույցում համաժողովը, որն ուղղված է Արցախում եւ Հայաստանում մշակութային ժառանգության պահպանմանը, Ադրբեջանի վերահսկողության տակ անցած հայկական մշակութային արժեքները վանդալիզմից փրկելու համար միջազգային հանրության տեղեկացվածության բարձրացմանը։ Համաժողովն իր ձևաչափով աննախադեպ էր, քանի որ նախաձեռնության մաս են կազմել հուշարձանների պահպանության, տեղեկատվական եւ ֆիզիկական անվտանգության բոլոր պատասխանատու օղակի ներկայացուցիչները։ Իսկ այսօր կզրուցենք Հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոշյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Քորթոշյան, նախ շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Պարոն Քորթոշյան, Արցախի վտանգված ժառանգությունը մարտահրավերների հանգույցում համաժողովը ինչ նպատակ էր հետապնդում։ Կազմակերպել էր ԿԿՄՍ նախարարությունը եւ նպատակը հիմնականում համախմբել ուժերը Արցախի հուշարձանների, վտանգված հուշարձանների մարտահրավերը դիմակղավելու եւ պետական մարմինների եւ անհատների եւ ոչ պետական կազմակերպությունների հիմնադրամների ուժերը միավորելու խնդիրը դրված եւ կարծում եմ հաջողության կանստ։ Ինչ գործունեություն քայլեր են ձեռնարկվում Արցախի մշակութային ժառանգության պահպանման ուղղությամբ, հատկապես այն տարածքների, որոնք այժմ գտնվում են Ադրբեջանի օկուպացված տարածքներում։ Երբ որ ասում ենք, որ վտանգված հուշարձանների մասին անընդհատ միախոսվում է եւ կամ միջազգային հանրության տեղեկացվում է եւ արդյունք չկա, այստեղ պետք է հստակ նշենք, որ մենք անցած 30 տարիների ընթացքում արել ենք այն, ինչ որ պետք էր։ Այսինքն այդ տարածքները պահպանելով հայկական ուժերի հսկողության տակ, Արցախի հանրապետության տարածքը, մենք ապահովել ենք տեղի բնակչության ցեղասպանությունից ծերծ մնալը եւ նաեւ տեղի հայկական հուշարձանների վանդալիզմի չենթարկվելն ենք ապահովել։ Սա պետք է հստակ նշենք, որ մենք 30 անցած 30 տարին արել ենք դա, որը պետք է արվեր։ Այսօր նույն ձևի Արցախի հայկական ուժերի հսկողության տակ մնացած հատվածում շարունակաբար այնտեղ մշակույթի նախարարությունը գործում է, Արցախի մշակույթի նախարարությունը, եւ անում է իր կարեւորության սահմաններում պահպանելու վանդալիզմի չենթարկված հուշարձանները, վանդալիզմի չենթարկվեն։ Իսկ մնացած հատվածներում, որտեղ արդեն բռնազավթված է, այնտեղ մենք այլ անելիք չունենք, քան անընդհատ այդ փաստերը ներկայացնել տարբեր միջազգային կառույցների եւ ամեն ժամանակ, երբ որ տեսնում ենք վանդալիզմի օրինակ եւ դրանք շատ են, նկատի ունենալով, որ նաեւ Ադրբեջանը փորձում է անշուշտ այդ վանդալիզմը իրականացնել գաղտնի ձևով, սակայն այսօր տարբեր տեխնոլոգիաներ կան եւ այդ տեխնոլոգիաների շնորհիվ մենք կարողանում ենք հետեւել եւ արբանյակային տեխնոլոգիան կա, որ հնարավորություն կա, եւ նաեւ ադրբեջանցիները հենց իրենք վանդալական գործողությունները նկարում են եւ համացանց են գցում, եւ այդպիսով նաեւ մենք կարողանում ենք հաստատել։ Այսինքն այսօր մենք բացի արձանագրելուց եւ միջազգային հանրության ներկայացնելուց այլ անելիք չունենք։ Անշուշտ սա պետք է անի, սա որովհետեւ քաղաքական եւ դիվանագիտական գործ է, սա պետք է անի քաղաքական եւ դիվանագիտական մարմինները։ Գիտնականները փաստերը հավաքում են եւ տաներենի ընթացքում հավաքել են եւ մենք նյութերի պակաս չունենք, սակայն մենք այդ նյութերը միջազգային մակարդակի դիվանագիտական եւ քաղաքական մարմինների ներկայացնելու խնդիրներ ունենք, որը պետք է անի պատկան մարմինները։ Ադրբեջանը արգելակում է միջազգային վերահսկողության մշտադիտարկման համակարգի ներդրման յուրաքանչյուր փորձ։ Ըստ ցեզ սա ինչ է նշանակում։ Սա կապված է Ադրբեջանի պետական քաղաքականության վանդալիզմի, հայկական հուշարձանների վերացնել հայկական հուշարձանները։ Սա է, այլ բացադրություն չկա եւ այս քաղաքականությունը իրականության նոր չէ։ Այս քաղաքականությունը դերևս 70-ականներից Սամվել Կարապետյանը, երջանկահայի շագրդակ, ինքը նկատել է, երբ խորհրդային Ադրբեջանի տարածքում գտնվող հայկական գյուղերից մեկում մոտեցել է գյուղապետին եւ խնդրել ուղեկցել գյուղից դուրս գտնվող մի եկեղեցի, գյուղապետը դարագից, պակվից եկած մի հրաման է ցույց տվել եւ ասել, որ
Այստեղ գրված է, որ եթե տեսնեք որևէ մեկը լուսարշական ավազաթով նկարում է ինչ-որ եկեղեցի, պետք է ձերբակալի հետ և հանձնել ոստիկանություն։ Սա 1978-ին, այսինքն այն ժամանակ դեռ Ադրբեջանը, այն ժամանակվանից խորհրդային Ադրբեջանը ինքը խնդիր ուներ, որ այդ հուշարձանները չլուսանվարվի, որովհետև մի օր ինքը նրանք վերացնելու էր։ Այդ օրը հասավ 90-ականներին, բայց սա նաև այլ կապ է հաստատում նաև Թուրքիայի հետ, Արևմտյան Հայաստանի հետ, կատարվածի հետ, որովհետև Թուրքիան ևս 1940-ականներից սկսած պետական մագարտակով և զինվորական բանակը օգտագործելով ավերում էր հայկական հուշարձանները հիմնահատակ վերացնում։ Կարծում եմ, ենթադրում եմ, ուրեմն դեռ այն ժամանակվարից խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը տեղյակ էր այն, ինչ որ կատարվում էր Թուրքիայում, և նաև մի օր մտածում էր այն նույնը իրականացրել հենց Ադրբեջանում, եթե առիթը լիներ։ Շուշիում գտնվող Սուրբ Խազանչեցոց եկեղեցին կարծես ադրբեջանցիները վերականգնում են։ Իհարկե հասկանալի է, որ սա ֆիկտիվ բնույթ է կրում և քաղաքակիրթ աշխարհին մոլորեցնելու հերթական քայլն է։ Ըստ ձեզ ինչ նպատակ է սա հետապնդում։ Ես կարծում եմ, ադրբեջանցիները չեն ուզում վերականգնել։ Սա առաջին հերթին։ Ուզում են մի մասը ավիրեն, ինչ որ իրանց պետք չի, և մի մասը ոչնչացնեն, և որոշ ինչ որ սենց կոզմետիկ ասած նորոգություններ իրականացնել, և այդ կոզմետիկ նորոգությունների ժամանակ ոչնչացնեն այն, ինչ որ իրենց պետք չի։ Տեսեք, այն լուսանկարները կամ վիդեոն, որ երևում է, այնտեղ տեսնում ենք տախտակամածը բարձանում է և զանգակատան և եկեղեցու վրա։ Եվ եթե մտածենք, նույնիսկ եթե մտածենք, որ եկեղեցին ուզում են վերականգնեն տախտակամած դնելով, որովհետև իրանք արդեն ռմբակոծել էին տանիքը, ապա ինչի են նույն տախտակամածը դնում զանգակատան վրա։ Ես կարծում եմ, սա Ադրբեջանի քաղաքագիր ձևով ուզում է ավիրել, ոչնչացնել։ Օրինակներ տան։ Մենք տեսել ենք, ինչպես ադրբեջանցիները, վիդեոներով էս վերջերս ենք տեսել, ինչպես ադրբեջանցիները եկեղեցու խաչերը, ասենք օրինակի համար, պարանով, կապում և տեխնիկայի միջոցով շուրտ տալիս, կամ բարձանում զանգակատան վրա շուրտ տալիս, նկարում և ազանգարտում, կամ տեսել ենք, ինչպես մուրճերով արձանագրությունները քերում, և սա լայն տարածում է եղել և բոլոր, և դա մենք օգտագործում ենք։ Այս պահին Ադրբեջանը այն հատվածում, պետական քաղաքականության մասին է խոսքը, այն հատվածներում, որ երևի շատ լուսանկարիչներ կարան լինեն և շատ օտար լուսանկարիչներ կամ լրագրողներ կարան լինեն, ձև է տալիս, այսպես ասած, նորոգման տակ։ Ընթացքում կարծում եմ, այդ տախտակամածը կբարձրանա զանգակատան մինչև ամենավեր, և ընթացքում կվերանա զանգակատան խաչը, կվերանա զանգակատան արձանագրությունը, կառուցման արձանագրությունը, քաղաքագիր ձևով կվերանա, ոչ թե այդ իրենց սովորության նման բարանով են այս անգամ անելու։ Նույնը եկեղեցու դեպքում, առաջին հերթին կվերանա արձանագրությունը, որը հնարավոր է նաև աստիճան դնելով քանդեին, բայց քաղաքագիր, որ ասում եմ, քաղաքագիր ձևով եմ ուզում անել, երկրորդը կվերանա վեղարը, մետաղյա վեղարը եկեղեցու, և նաև նրա վրա գտնվող խաչը։ Սա առաջին հերթին կարծում եմ շուտով մենք այս բոլորը կտեսնենք։ Պարոն Քորթոշյան, իսկ հեշտ է մշակույթի մասին խոսել մի ժողովրդի հետ, որը ռազմավարի նման պուրակ է բացում իր մանեկեններով, զինտեխնիկայով և այլն։ Ես կարծում եմ, այդ բուրակը արտահայտում է Ադրբեջանի քաղաքագրթությունը, և դա է իսկական Ադրբեջանը։ Ես ենթադրում եմ, որ շուտով այդ բուրակը կփակվի ժամանակավոր, որովհետև Ադրբեջանը կեղծարար է, վանդալ է, և ստախոս է։ Այս երեքը միավորված են իրար մեջ։ Ինչու, տեսեք, Ադրբեջանը միշտ ներկայանում է եվրոպական երկրներին և նաև ներկայանում է Ռուսաստան լինի, ԱՊՀ երկրներին, ներկայանում է որպես քաղաքագիրթ, նույն անում է իրականության մեջ Թուրքիան։ Մի տարբերությամբ,
ինքը քաղաքագիր չի, հայ մշակույթի եւ հայի հանդեպ։ Այսինքն ինքը կարող է ամեն ձև ներկայանալ որպես քաղաքագիր Եվրոպային, ԱՊՀ երկրներին, աշխարհին, բացառությամբ, եթե խնդիրը գալիս է հայ մշակույթին եւ հայ մարդուն, ինքը իր քաղաքականությունը 180 աստիճանով փոխում է։ Մեր հասարակության մեջ որոշ շերտեր կան, որ ասում են օրինակի համար Ադրբեջանը կամ Թուրքերը փոխվում են եւ իրենք ավելի քաղաքագիր են դառնում։ Ես չեմ շղթում, որ կարող են Թուրքերը քաղաքագիր դառնան եւ ադրբեջանցիները քաղաքագիր դառնան, բայց խնդիրը այլ է։ Նրանք, երբ որ հայի եւ հայ մշակույթի հետ են առնչվում, այդ քաղաքագրտությունը չեն օգտագործում, որովհետեւ իրենք ունեն պետական հստակ քաղաքականություն՝ վերացնել հայ մշակույթը եւ վերացնել հայ ժողովրդին։ Սա է, որ մենք պետք է այս տեսանկյունից նայենք, ինչքան էլ Ադրբեջանը Թուրքիան քաղաքագիր դառնա, ինքը տեստական ունի, նպատակ ունի, եւ այդ նպատակի համար ինքը մի գոմ է դնելու միշտ այդ քաղաքագրտությունը, ինքը ի ցույց է տալու միայն աշխարհի այլ ժողովուրդների եւ աշխարհի այլ երկրների համար, բացառությամբ մեզ։ Ադրբեջանը տեղեկատվական եւ քարոշչական մեծ ռեսուրս է ծախսում, իհարկե հաշվի ենք առնում նաեւ իր ֆինանսական կարողությունները։ Այս դեպքում ի պատասխան սրա ինչ ենք անում մենք։ Իրականություն է, որ այո, մենք չունենք ֆինանսական ռեսուրսներ, թեկուզ եթե ունենք, նաեւ այդ ունեցածնից էլ որոշ տեղերում ճիշտ չենք ծախսում, թեկուզ Ադրբեջանը կարող է մեզանից մի 20-ապատիկ անգամ ճիշտ չի ծախսում, բայց այնտեղ չի երևում այդ խնդիրը։ Այստեղ հիմնականում մեր ուժը մեր կամավորների, կամավոր մարդկանց եւ կամավոր աշխատանքն է, մարդիկ, որոնք նվիրված են, մարդիկ, որով մտածում են իրենք առաքելություն ունեն, եւ միշտ էլ հայ ժողովուրդը հենց այդ մարդկանց շնորհիվ է, որ կարողացել է գոյատևել, այսինքն միշտ դա այդպես է եղել։ Նորից մենք կարծում եմ մեր հույսը այն մարդկանց վրա է, այն մարդիկ կարող են լինել պետական մարմիններում, կարող են լինել անհատներ, կարող են լինել այլ կազմակերպությունների անդամներ, բայց մեր հույսը նվիրված մարդկանց վրա է, որոնք չնչին միջոցներով կկատարեն անհնարինը, օրինակ Սամվել Կարապետյան։ Միանշանակ է, որ նվիրյալները միշտ են օգնել պետությանը, սակայն մենք այս պահին միջազգային ինչ կառույցների եւ ընկերությունների հետ ենք աշխատում։ Աշխատում ենք տարբեր միջազգային կազմակերպությունների հետ, որոնց անունները այս պահին չեմ ուզում շեշտել, բայց մեր հետ կապվում են եւ ոչ պետական միջազգային օտար կազմակերպություններ, եւ հայկական կազմակերպություններ, միջազգային հայկական կազմակերպություններ, եւ տարբեր անհատներ, որոնք սրդապուխ ուզում են ինչ-որ մի բան անել, եւ մեր բացառիկ արխիվից ուզում են օգտվել հենց հայագիտական կամ հայանպաստ գործունեություն ծավալելու համար, անշուշտ բոլորին մենք օգնում ենք միջազգային ատյաններում բարձրացնելու այս խնդիրները, բարձրացնելու համար մենք չէ որ պետք է իրականացնենք։ Այս խնդիրները պետք է իրականացնեն դիվանագիտները, քաղաքագետները, իրավաբանները եւ նրանց նյութերը, դա է որ մենք պետք է պատրաստենք եւ հայթայթենք, որ իրանք կարողանան այդ նյութերով կրվեն։ Երջանկայացած Սամվելի մի խոսքը կա, որ ասում է մեր գրասենյակը զինա գործարան է եւ արդատրում է արգեր, եւ այդ արգերը տնտանոթները պետության ձեռքում են, եւ այդ արգերը պետությունը պետք է կրակի, այսինքն մենք պատրաստում ենք եւ մնացածը պետք է իրականացվի այն ինչ որ նշեցի։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ պետությունը չի կրակում։ Պետությունը, կարծում եմ, որոշ չափով կրակում է։ Իսկ ինչքանով է տեղ հասնում։ Տեղ հասնելը դժվար է, դեր հասնելը, որովհետև միջազգային մարմիններն էլ իրենք պետք է դա անցնեն եւ նաեւ պետք է դա ուզեն, որ լինի, այսինքն եթե պատժամիջոց է ուզեն կամ
ինչ որ որոշ խնդիրներ, այսինքն միջազգային դու կարող ես արծարծել, դու պետք է արծարծես, բայց դու չես երաշխավորում, որ պատասխանը լինելու է ինչ քեզ գոհացնող ձևով, որ մի քիչ ասացի չէ, Ադրբեջանը կեղծավոր է, այսինքն ինքը հենց նույն այդ միջազգային կազմակերպությունների նաև կեղծիքներ է տարածում նույն րոպեին, այսինքն օրինակ վերեմ մշակույթի նախարար Անար Քարիմովը վերջերս երևի մի ամիս առաջ, մեկ ու կես ամիս առաջ, ուրեմն գրավելուց հետո, որ արդեն մտել են Աղդամ և գնացել են Տիգրանագերդի բերդը, Թվիտերյան մի հրապարակում անում, երկու լուսանկար է դնում աշտարակից, որը կիսատ է և չի երևում ամբողջությամբ ինչ աշտարակ է, ներկայացնում որպես Շահբուլախ բերդի աշտարակ, որտեղ հին լուսանկար է ցույց տալիս, որտեղ աշտարակի վրա խաչքար գոյություն ունի, ապա նոր լուսանկար, որտեղ աշտարակի վրա խաչքար կա, եւ սա փաստը ներկայացնում է, որպես հայերը հայացրել են, եւ Շահբուլախի պատմությունն է տալիս այդ բերդի, հայերը հայացրել են Շահբուլախի բանախանի կառուցած բերդը։ Իրականության մեջ այդ աշտարակը, որ ինքը ցույց է տվել, եւ սա տարածել է բոլոր դիվանագիտական օղակներով, եւ տարածել է Ադրբեջանում գտնվող, ուղարկել է գտնվող բոլոր դիվանագիտական կառույցներին, եւ նաեւ խորհրդարանի տարբեր անդամներ դա կիսվել են, տարածել են, 100,000-ներով դիտում միան օտարերկրյա պատկան մարմինների ինչ որ երևի այդ հատվածներում, իրականության մեջ ամբողջությամբ սուտ, որովհետեւ այդ աշտարակը շնորհիվ Սամվել Կարապետյանի կարած աշխատանքի լուսանկարն է Ախլցխայի բերդի, Վրաստան, կապ չունի ընդհանրապես, եւ նաեւ հակառակ ուղղությամբ է լուսանկարը, այսինքն այդ բերդի աշտարակի վրա եղել է խաչքար, հետակայում վրացիները նորոգման ժամանակ դա հանել են, դուք պատկերացնում եք սուտի մակարդակը և սուտ խոսողի բարձրաստիճան մակարդակը, մենք ինչ ենք սպասում այսպիսի ստախոս պետությունից, ինչպես կարելի է այսպիսի պետության հետ, այսպիսի մարմինների հետ կարողանալ ինչ-որ երկխոսություն անել, ինչպես կարելի է շփվել, կամ ինչպես կարելի է, այսինքն օրինակի համար այդ նույն տեղում, այո, մի անգամ ցույց տվեց իր այդ սույդը, բայց կան սուտեր, որ չես կարող բացահայտես, սա է իրականությունը։ Պարոն Քարտոշյան, իսկ այս ապատեղեկատվություններին արձագանք եղել է պետության կողմից, թե արձագանքել է միայն Հայկական Ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամը միայն։ Արկոս նախարարության ՅՈՒԳԵՍԿՕ-ի բաժինը այդ նյութը ինչ որ մի ձևով Facebook-յան էջով կամ ինչ որ արձագանքեր էր, հետակայում նաև չեմ մանում, չեմ կարող ճշտել տեղեկության, եթե հասցրել են ինչ որ միտեղ, չեմ կարող ասել։ Պարոն Քարտոշյան, թերևս եզրափակելով հարցազրույցը, ապագայում ինչ ծրագրեր ունեք։ Ապագա ծրագրերը շուտով մենք լույս կտեսնի Արցախի մանրատեղանունները, որտեղ կա ավելի քան 6,000 մանրատեղանուն հավաքված հյուսային Արցախից, Արցախից։ Այս գործը կատարել է Սամվել Կարապետյանը իր ճամփորդությունների ընթացքում, 2003 թվականից գործը պատրաստ էր, բայց որովհետև հսկած զավալ աշխատանք է, հրատարակության ֆինանսավորում չէր գտնվում, տպագրության, մի ամբ տպագրության գծով, եւ այսօր դա մենք ունենք, եւ շուտով այդ գիրքը կհրատարակվի։ Խնդիր այն է, որ մանրատեղանունները շատ արագ են մոռացվում, եւ եթե այդ մանրատեղանունները չեք հավաքում եւ բնիկ ժողովուրդը տեղում արդեն չէ, մանրատեղանունը շուտով մոռացվում է։ Մանրատեղանուն ասելով հանդամասերի, գյուղատեղիների կամ փոքր բլուրների, լեռների անուններն է, գետերի, արուների եւ ինչ որ տեղանուններն է, որոնք նաեւ մի մասը հիշում է միջնադարյան դիմագրերում Արցախի մասին խոսքը, դա ցույց է տալիս նաեւ, որ Արցախի ժողովրդի բնիկ լինելը հազարամյակներով նա այսօր հիշում է, երևի օրինակ Կանզասարի վանքի որմերի մեկում արձանագրված ինչ-որ մի արտ, որը նվիրաբերել է ինչ-որ մի իշխան։
Սա է շատ հետաքրքիր եւ շատ կարեւոր գործ է։ Մեր ընթացիկ գործերը այս տարի շարունակվում են։ Մենք այս տարի հույսով եւ կարծում եմ հույսը իրականություն կդառնա 100%-ով, մենք կհրատարակենք նաեւ Արևմտյան Հայաստանի խնուս գավառին նվիրված աշխատությունը, Հայաստանի պատմություն գրքաշարի 5-րդ հատորը եւ նաեւ Ղարատաղ պաշտպանի Ղարատաղ հատորը։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոշյանի հետ։ Կհանդիպենք։